Բեյրութի մեջ Սումգայիթյան զոհերոյի շադագի ոգե գոչում։ Ագարակ երգրի մեջ տիրող պարտակույն պայմաններուն Լիբանանահայ գաղութը միասնական ջիկերով ոգե գոչած է 1988 թվականին Բաքվի չարտարար ռեժիմին կողմէ ձրակրված գերբով եղած հայաչինչ գործողություններուն հետևանքով զոհված մեր հայրենակիցներուն հիշատակը։ Այս մասին առևելք տեղեկություն կստանա Բեյրութի իր աղբյուրեն։ Մեր աղբյուրը նաև գաղորդ է, որ գիրագյոր համայնքի աշխարհիկ տեգրոնական պատասխանատուներ պուտացած են հասնիլ Բեյրութի կետրոնական շրջանի մեջ գտնվող Սուրբ Նշան Մայր եկեղեցի, ուր հարկանքի դուրկ մատուցած են Բաքվի և Սումգայիթի զոհերույի շատագին պարծացված հուշագոտող խաչկարին առջև։ Երդասարտությունը և հատկապես սկաուտները առաջնորդության հոմենտմենի, հոմենմենի և հոյեջը Անդրանիկ Սևանի պողերախումբերուն կալած են Բեյրութի նահատակած հրապարակեն հասնելով մինչև Զոկա կլբլատ շրջանի Սուրբ Նշան Մայր եկեղեցի։ Նահատակներու հիշատակին զետեղված հուշագոտողին ծաղկեպսակներ զետեղած են Հոյտայի կողմէ Հակոբավատյան, Սետաոգենի կողմէ Վանիկ Տակեսյան և Ռագի կողմէ Ավետիս Տակեսյան, որ մեի հետ կալ գլխավորությամբ այ երեք հարամանությանց առաջնորդներուն դեղի ունեցած է հոգեանքստյան գարկ։ Օրվան խորուրդը փոխանցած է Լիբանանահայ գրող Խաչիկ Դեդեյան, որ դեպքերու պատմականը շարադրել է անդին, ներկայացուցած է այսօրվան բարդ իրավիճակը Արցախի մեջ և կարևորած պայքարը շարունակելու անհրաժեշտությունը։ Ձեռնարկին ներկա եղած են նաև Բուրչամուտի քաղաքապետ Մարդիկ Պողոսյան և Անջարի քաղաքապետ Վարդգես Խոշյան, Լիբանանի մեջ Հայաստանի Հանրապետության արտագարկ և լիազոր դեսպան Վահագն Ատապեկյան և մեծ թիվով հայրենակիցներ։ Հակառակ Լիբանանի այսօրվան իրավիճակին հայությունը կշարունակե միագամ գերբով և միասնական շարքերով իր ուսերուն եղած մեծ հանձնարարությունը շարունակել հուսալով և հավատալով, որ հայությունը արագ օրեն դուրս կգա այսօրվան դժվարին պայմաններեն ու հայրենիք Հայաստանն ու հերոսական Արցախը գնավարգեն դեպի ապահով ու անվտանգ ապեր։